Ես երեք հարց ունեմ։ Առաջինը այդ արևտրային կցորդների հետ կապած իրենք հաշվետվություն ներկայացնում են, ինչ են արել ալվակտրվածków, ինչ կազմակերպությունների են հանդիպածել Հայաստանի կազմակերպությունների հետ, ինչ առաջարկներին արել, ինչ նոր օլوشակի կոոպերացիա ստեղծել կամ արդյունք կամ արտադրություն, ça arachinə եւ դեսպանները նույնպես ոչ մի այն կցորտները։ Երկրորդ հարցը դուք ինքն էլ լավ գիտեք որ էներգետիկ ճկնաժամի պատճառով եվրոպական շատ երկրներում շատ արտադրություններ այսօր արդեն մրցունակ չեն։ Այդ արտադրությունները ունեն երկու նպատակետ երկրներից դուրս գալու, arachinə իրենք ուզում օգուսում են այլ երկրներում նոր հարթակներ ստեղծել որտեղ էլ արտադրությունը իրենք արտադրեն եւ իրենք դինունեն այդ ապրանքի այդ բրենդիտերը յուսը որ իրենց ցակովունները արդեն ուզում են վաճառել այս կամ այն երկրին որտեղ որ էներգետիկ ճգնաժամ չկա, էներգիայի գները այդքան բարձր չեն եւ այդ արտադրանքը կլինի մրցունակ ու զուգահեռանամ այդպիսի ցանց ձեզ մոտ կա կամ երկրներում դեսպանները կամ Ձեր կցորտները աշխատել են թե ոչ Եվ երրորդ հարցը, ինքներդ լավ գիտեք որ Գրիմի моստի բայթունից հետո Ռուսաստանի Դաշնությունը որոշում կայացած հատուկ սկան տեղադրել սարքամաններով եւ այդ մեխանաները այդ սկանով են անցնում, լավ գիտեք որ լարսում է սկաների քանակը քիչ ա եղել եւ խնդիրները առաջացել, ովքեր են զբաղվել ու հետ են խոսել ինչ կարգի խոստումներ կա որ ապագայում այդ սկաների քանակը կմեծանա որտե՞քի վերնա փոփոխությունների հոսքը առավել մեծանա։ 3 դե հատին, բայց ես հնդրանք ունեմ, դες ինչ հարց տվել եմ այդ հարցերին, եթե կարելի է պատասխանել։ պատ այդքան։ Ամենից քարոթերով։ Շնորհակալություն։ Դեսպանատանից հաշիտություններ չենք ստանում, առավձրանից ծորտներից ստանում ենք հաշիտություններ։ Իրանի կցորթը ամենամյուս հաշիտություն տալիս Չինաստանին՝ 3.1, ԱՀԿ-ի ներկայացիչը 3.1։ Եվ ես անձամբ երեքի հետ էլ ինտենսիվ աշխատում եմ ոիմ գործընկերները, բայց, այսպես ասեմ, քանի որ մենք ուզում ենք ինստիտուցիոնալացնել, էլի հատուկ կարուսենք ստեղծել, որ ավելի ինտենսիվ աշխատենք։ Տեստատների հետ, անկեղծ ասած այդ համագարկը դեռ դրած չի բայց այդուցով ինչպես նշեցի աշխատում ենք էներգետիկ ճգնաժամի հետ կապված պետք է նշեմ որ ես կարելի ասել հանդիպել եմ համելը բոլոր եվրոպական դեսպանների հետ հայաստանում եւ այդ խնդիրը իրենց արchev դրել եմ որ մենք հնարավորություն ունենք բայց այսօր մեր հաջորդությունների հիմնական մասը դա ավելի շատ ա, ռուսաստանից դուրս եկած անկերությունների արումով նայ վեվրոպական, որոնք եվրոպական որոշ ընկերություններ Ռուսաստանից դուրս պետք ա գան եւ իրենք եկել են Հայաստան։ Այդ առումով, ասենք ես ձեզ կարող եմ օրինակներ ասել, բայց հիմա չէ։ Բանից հետո կարող եմ ասել։ Ինչ վերաբերում է եվրոպական ընկերություններին, այստեղ մենք ելի հենց ի սկզբանե թե դեսպաններին, թե նայ վ նախարնիում հետ որ հաջողվել է հանդիպել, նշել ենք որ մենք կարող ենք դառնալ դան դառնա դա, դա նոր հարթակ, որտեղ կարող են տեղափոխվել արտինաբերական անկերությունները։ Այսօր ամենա ամենամեծ պոտենցիալով խոսակցունը Գերմանիայի հետ է։ Էլի շատ դանդ չեմ կարող ասել, բայց և, մենք և, թե Գերմանիայի նախարարի Հայաստան գալու ժամանակ թե դրանից հետո որոշակի այլ հարթակներում և, նաև մի քանի ցուցան, դա ի մասնակցելով Գերմանիայում իրենց հետ փորձում ենք ձևավորել այն են միջավայրը, որտեղ գերմանական արտոնաբերական ընկերությունները կարողանան որոշակի, ասենք, արտոնաբերական հան저ություններ հայաստանում ստեղծել։ Հարաբես մենք Գերմանիայի հետ հարաբերություններում արտոնաբերական համագործակցությունը դնում եք ամենակարևոր կետում։ Եվ այստեղ պետք է նաև նշեմ, որ այսօր մեր մոտ կ եդի Գերմանիայի հետ համատեղ կանաչ ջրածնի արտադրության նախագիծ, այսինքն արևային էներգիայի փոխակերպումը ջրածնի, որը կոչվում է կանաչ ջրածին, հա, այլ այդ Լորո մարզում է հարմար այնտեղ օրքի մակրուսան։ Դե հենց հիմա մենք feasibility-ի մեջ ենք մտնում, որպեսզի հասկանանք թե որտեղ, ինչ գնով, ինչ բարձության վրա եւ այլն ինչ ցավալի, բայց մեր համար ակն հայտա, որ որ Հայաստանը ունենալով այդպիսի մեծ էներգետիկ պոտենցիալ, պետքա կարողանա իրացնել դա, հա, եւ այդ առումով աշխատանքները արդեն սկսվել են, մենք շուտով feasibility study feasibility study-ը mec ենք մտնելու։ ունենք լավ թիմ դրսում աշխատած հայ խոշոր գիտնականների

հանտրելը, որբсі դենք այդ հարցով հնարվում է սարաք զբաղան, իրանքեր խոստացել չինշել, բայց, են։ Հիմա ժամկետ ինքն չի նշել, բայց ակնհայտորեն այս հարցը հենց իրենց շահերի, շահերի մեջ է կա։ Դու գիտեք հիմա ինչ կարևորություն ունի դարսի անցակետը, ոչ միայն հայկական, այլ նաև թուրքական եւ վրացական, և վրացական և ապրանքների համար, եւ այդ առումով իրենք շատ շա գրգռված են հնարվում է սարակ դարսի թողնակությունը վերականգնել, որը դիտեք որ էլի եկանոկայի նախարարության ջանքերի շնորհիվ մենք կարողացանք հունիս ամսին այնպես անել որ այնտեղ մաքսա զերցման կամ մաքսային ընդհացակալկերի երկրորդ zon-ը բացվի որը թույլ տվեց մոտ արդեն 50%-ով ավելացնել ողունակությունը եւ մենք այդ այդ խնդիրը այդ այդ հարցը դուցելուց շատ կար ժամանակantz հերթերը վերասրացեցինք դարսի անցագետ Հետո իհարկե մի հատ այդ նոր հերթային ալիք եղավ մobilizացիայի ժամանակ, մասնակի մobilizացիայի ժամանակ հիմա այս միս քննդրի պատճառով ունենք հերթեր, մենք աշխատում ենք այս ուղղությամբ, որպես նաև այս սարակ անցագետի թողնակությունը վերականգնենք եւ ապահովենք հայկական բերների նաևս սարակ անցումը Լարսի անցակետը։ Բայց պետք է նշել, որ այսօր քննիրը լուծված չի, եւ այսօր հայկան արտադրողները մեծ վնասներ են կրում, արտանունները մեծ վնասներ են կրում։ Այդ անցակետի ցածր թողնակցան պատճառով, որը մենք տեսնում ենք եւ գիտենք։ Բացի էկոնոմիկային առ харից, ելում եթե խոսելու դա միայն իր իր առուկների շորժանակներում չի լավ պետքա մաքսային համակարգն ինքնպես է ձերբերողը մաքսայինն է իհարկե նրանք կարող են որպես քաղաքականություն տնտեսական բայց միջի ժամանակ կարելի է մեր ուժերով որպես ազգային ժողով դիմենք իրենց գործ դումային համապատասխան մարմիններին շատ լավ կլինի որ դինենք ես չեմ խոսել ուրիշ ոչ մեկի հետ նկարած նամակ ուղարկել ենք գիտեմ որ վարչապետիсел են նամակ գնացել կամ կգնա ուր ուրը համենիցպես նավագին նախագիծ կար ռոդը վարչապետին բոլոր ուղղություններով աշխատանքներ տարվում են Ա, ես խոսել եմ միայն իշետնիկովի հետ այդ էներգետիկ ճկտան ժամի հետ կապած խոսեի մի քիչ ավելի հասկանանք հիմա գերմանական գերմանիան իհարկե արտոնաբերական ճերմարկությունները շատա գերմանական էլեկտրոտեխնիկա էլեկտրոնիկա մեքենաշինություն շատ լավ կլիներ, որ իմանայինք 1 2 3 4 կամ 10 ինչ որ տարբեր արտադրություններ արդեն հայտնել են ցանկություն գալ որտեղ մեզ մոտ ված չի որպես այդպիսին հարթակ բայց եւ եթե դուք ասացեք որ այդ ֆիզիտի ստադի ժամանակահատվածում եկ գտնվում բան այնց այդ համապատասխան առաջարկանողների հետ ես իշքան գիտեմ ասում եմ որ բան ը քիրովականի քիմպրոմը նույնպես կարա օգնի այդ, այդ, այդ հարցում մասնագետներն են ասում, երբ քիմիկներն են նույնպես այդ մասին ասել, որ եթե տերակ չի, ասեք թող մի հատ ուսումնասին, որովհետև դա tartar կազմած է այդ գործանը։ Ինչոր ասացին, որ այդ գործանի սարքավորումները եւ այդ երի ժամանակի քիմիկները հնարավոր է օկտակար լինեն այդ հարցում։ Այսքանը շնորհակալություն ընդառաջում էլի կարող է, է ապակագտննադատությունների մեծ թեմա լինի, բայց գիտեք, որ մենք քիմիական արտունաբերությունը մեծ երել ենք մեր գերակա արտունաբերության ոլորտների ցանկի մեջ, չէ, որովհետև կարող է արդյունք չլինի։ Հա, գիտեք, որ Հայաստանը սովետական Հայաստանի ժամանակ ունեցել է շատ մեծ քիմիական արտունաբերություն հիմնականում երկու գիգանտների Քիմպրոմի եւ Նայրիտի շնորհիվ, բայց նաեւ մի շարք, մի քանի տասնյակ այլ քիմիական արտանաբերական ընկերություններ են եղել Հայաստանում։ Հիմա մենք մեր արշավ քննի ենք դրել որոշակի առումով վերականգնել կամ վերածնել քիմիական արտանաբերությունը։ Պետք է նշեմ, որ արդեն այս տարվա ընթացքում մի քանի պոտենցիալ ներդրման ծրագրելով Քիմพรոմի հետ կապված ասեսենք աշխատանքներ արել ենք, տարինենք մարդկանց ցույց են տվել եւ այլն եւ հիմա և, երկու ուղությունով ուղ, էլ ասեսենք հാം Քիմพรոմի հാം նաեւ դիտուցապ որոշակի աշխատանքներ անում ենք, որը պիսի հնայունես բան ենք։ Ես պետքա նաեւ ասեմ, որ հատուկ քիմիական թեմայով ես այդ ոլորտի մի շատ ուժեղ Ռուսաստանում մնակ հայ ը քոշոր մասնագետի դարձնում եմ հիմա կամ առաջարկել եմ վարչապետին դասն ինձ խորթական հասարակական հիմունքները որըսի կարողանանք հատուկ կոպիտասս մարդ ունենալ ով պետքա զբաղվի հենց քիմիայով որովհետև քիմիան ինձ համար կարևոր է քիմիան դեղագործությունը ինձ համար շատ կարևոր ոլորտներ ինչի ինչ մոտ մի 45-50 տարեկան բայց այդ ոլորտում շատ ոլորտներ ունի Չէ, ինքը ինքը հենց քիմիական ոլորտի մեջ է հիմա եւ բական խոշոր բիզնես ունի Ռուսաստանում եւ ինքը համաձայնվել օկնել մեզ քիմիական ինդուստրիան ոդքի հանել Հայաստանում։ Հիմա ինչ է ինքը այդ ոլորտը ինձ համար կարեւոր, որովհետեւ ըստ էության արժունաբերության ամենաբարձր արտադրողական ճյուղերից է քիմիական արժունաբերությունը թե մենք խոսում ենք թե անընդհատ խոսում ենք հայաստանի տնտեսության արտադրողականությունը բարձրացնելու վերաբերյալ, ապա բնականաբար ջանքերը պետք է ուղենք ամենաբարձր արտադրողական ճյուղերի վրա եւ արդյունաբերական մեր մեր քաղաքականության մեջ հենց քիմիան, կարև, կա, ամեն կարևոր ամենակարևոր քիմիայի դերակատարումներ ունեցող հատվածնա։ Մենք բոլոր ուղղություններով ճիշտ է շատ ամեն ինչը լավ ընդհանում է, ոսկերչություն, ադամանդագործություն, իգիտեմ, ասենք արևային էներգետիկայի զարգացում եւ այնvendը, այ քիմիան, քիմիա եւ դեղագործությունը կարելի ունան, ասենք մեծ ջանքեր, որբիսի մենք կարողանանք վերականգնենք։ Գերմանական ընկերությունները անուններ չեմ կարող այսօր տալ, մի քանի պատճառով, բայց եսպես ասեմ, այն մեր համար որ քիմիական արտադրության զարգացման ասեսե ամենագլխավոր հաջողությունը պետք է լինի տրանսնացիոնալնի խոշոր, հա, վերազգային խոշոր ընկերության, որպես ռազմավարտեգիա հայաստան վերելը։ Եթե մենք կարողանանք ովորևէ խոշոր, իսկ Գերմանիայում դրանց միկանիստ են, հա, խոշոր քիմիական բայերը, բասֆը եւ մի քանի այլ ընկերություններ, Եթե մենք կարողանանք դրանից մեկին ել Հայաստան եւ Չէ՞ վհիմա Իսկ եթե պոտենցիալები նա արտիվեք որը որ 30 տարի շուտ մի մասը թալանվել է մի մասը արդեն պիտանի չի դա ի՞նչ պոտենցիալ է ի՞նչ գին ունի եթե սկսի դա աշխատել կամ դա որպես հարկ ինչ դե արժեկի մասին է խոսքը գնում հենց նայրիտից սկսած կիլովակամ դա դե, նայրիտը պոլիմինացիտատ մյուս նայրիտի վերաբերել մենք ունենք մի քանի բիզնես պլան որոնք 100-ից 150 միլիոն եվրոյի նոր ներդրում են պահանջում ինչպես նաև եղած ապարտական ստրուկտուրայի զրոյացում է ասենք հա ասենք եթե կան որ ներդնող հարուց 100 միլիոն եվրո եւ պետությունը համաձայնվի այսօր նայրիտի վրա եղած པարտքերը զրոյացնել, ապա հնարավոր է վերագործարկել։ եւ դա կլինի եկամտաբեր բիզնես։ Այդ էս ուրիշ արտվեցի բանկերի փոթը։ Մեր պոտենցիալը Հայաստանում եղած։ Ինչ արժեք ունի դա։ Հիմա եթե 150 միլիոն դնում են, ինչի վրա են 180 միլիոն դնում, 20 միլիոն դոլարի թե 500 միլիոն դոլարի նայ դիտվը։ Մեջը մնացի դարժի խաղը։ Հա, մնացել է։ Այսքան ئنի շու որ կար։ Դուք հիմա որ 150 միլիոն աստմա դնեմ։ Բայց չեք ասում ինչի վրա եք դնում։ Հիմա օրինակ կապչունի ինչա։ Բայց այդ արժեք դիշքանա որ նա 150 միլիոնա դնում։ Գոնե դա գնա հատվածա ոչ մի այն դիտը։ Այսօր մնացած քիմիական մեր ամբողջ այդ շղթան։ Գիտեք, նայլի տիմասնակության process-ի մեջ, հասկանում եմ, հասկանում դուք ինչ գնաթական եք տալի, ինչ ունենք, որ մենք հասկանանք դա որպես այդ մասին, որպես պոտենցիալ ինչ արժեքի մասինն է խոսքը, որ կարողանաս Մարտուն Շահագիրգուրես, ասես գիտեք ինչ կա։ Մենք ունենք էնտեղ 300 միլիոն դոլարի արժեք այսքան հեկտարի վրա, կառուցված այս կոմունիկացիաներով։ Հիվա դուք եթե դնում եք այսքան գումար, այսքան շրջանառություն եք ունենում էդ էդ գնահատական չկա, ես կար- դե ինչ ասեմ գնահատական։ Չէ, էդ էդ գնահատականը կա, բայց ամեն ինչ պետք է հաշվանալ, թե ոնց է պետք գնահատել, այսինքն դուք գնահատեք գույք։ 3 տարբերակով են գնահատում։ Չէ, ասենք, եթե գնահատեք գույք, հա, էդ մի դինուն։ Դե վերցնենք ասենք այնտեղ եղած մետաղը, ասենք հামারիկ լոմ երկա։ Չէ, մետաղ ինչի՞մ գնահատում, ես պետքա որպես սակավարում գնա։ Ըստ էության, եթե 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 խոսենք բովանդակությունից, այսօր ամենակարևոր արժեքը դա այն մարտիկեն, ովքեր դեռ կան։ Այսինքն, բնականա առանց այդ մարտկանց ոչ մի բան չի աշխատի։ Դա էլ հետ են գումարում։ Մենք քննադատում են որ Երևանի կոնյակի գործանը ինչքան որ վաճառվելա 30 միլիոն դոլար ավելի էժանա վաճառվել 90-ականների վերջին որովհետեւ ասում եմ միայն այդ մարֆիկ, որոնք որ արդեն հասունացել են եւ կարողանում են գոնյակը դ ամբողջ աշխատակիցները դա մոտավորապես արևմեծյան գնաթոք կազմակերպությունը գնատել են 30 միլիոն դոլարի արժեք, որտեղ ասում եմ մես 10 տարի է պետք որ այդ գոնյակի մասնագիտեն դառնեն մասնագետը որոնք որ ողակել որ որ մրցունակ գոնյակ արտադրեն։ Ես մի հարցը տամ եւ վերջացնեմ։ Մենք ունենք այնպես մի ցանց, որ գործարանները, որոնք օրինակ 90-ականներից եփականաշնորվել են, դրանք այսօր կան, բայց լավ վիճակում չեն, բայց ոչինչ արարած չի, տարբեր Ելինքի պետք է իյնթակառուցվածք ստեղծեմ ներդերման դիմաց։ Միգուցե դառնাক դուք այն մարմինը, որը որը է░ երկուսին իրար հետ կհանդիպացնի եւ արտադրություն կստեղծեն, այլ պետությունը ոչ մի իյնթակառուցվածքի վրա գումար չի ծախսի, շնորհակալություն։ Մենք ունենք 500, ենք, մոտ 510 գործարանի տվյալներ և եթե անկեղծ ասեմ, մենք հիմա մանավանդ այդ հարցը առաջացել է այս վերջերս խաղի մթերման ընթացքում, վերենքանում նորից բոլոր մասնավորեցման պայմանագրերը, որբիսի հասկանանք, թե այն ընկերությունները, կամ այն մարտիկովքեր մասնավորեցրել են, ի՞նչ պարտավորություններ են ստանձնել։ Որովհետև օրնակ քննիներից մեկը արմավիրի շրջանի Հիմա գොරո՞ւ չի ասի, բայց մի գյուղում կա բավական մեծ խաղողի մթերման եւ կոնյակի գինու արտադրության գործարան, որը չի աշխատում։ Եվ գյուասները ասում են, կարող եք մի բան անել, որ այս գործարանը աշխատի, որ, որ մենք մեր խաղող կարողանանք մթերել։ Հիմա մենք ասում ենք, իսկ ինչի՞ ինքը չի աշխատում, հա՞։ Պարզ է, շակերտված են սեփականատերերը կամ ֆինանսական միջոցներ չունեն եւ այլն, բայց ակնհայտ օրենք մասնավոր է սա ժամանակ որոշակի պարտավորություններ է ըղել դրանից հետ կապված եւ մենք հիմա այդ բոլոր ուղղություններով աշխատանքներ անում ենք, հա որպեսի հասկանանք թե որ գործառանի տերը ի՞նչ պարտավորությունա ստանձնել մասնավորեցնելու ընթացքում իշwxrաբերվում է բանին, ապա այս հարցը ոնց է այն մարտիկովքեր ուզում են ներդրումներ անել, շատ նոր ներդրումներ անել, շատ հաճախ նախընտրում են զրոից անել որովև ներ, ներդրում, որովհետեւ եղած ենթակառուցվածքները շատ հին են եւ շենքերը եւ այլնը իրանք ընդհանրապես չեն հապատսխանում այսօրվա արդյունական պահանջներին եւ այդ առումով այն դեպքեր որ մենք գիտենք, հա, օրինակ э onak hima 0-ից նոր գործան է կառուցում, ասենք արևային պանելների արտադրության եւ այլն։ э Ամերիկահայ ներդրող, հա, խոշոր մի քանի 100 միլիոն դոլար տարեկան արտադրողականությամբ գործան է կառուցում։ Այո, հա։ Իրան Հայաստանում է նա հիմաանում, ուղակի նոր տեղ դրիվ նոր գործան են կառուցում։ Հետսի Ջանապարովեն գնում մասնավոր ներդրողներ, այսինքն նախընտրում են, բան, եւ այս տարումով մենք մեր անելիքը տեսնում ենք արտոնաբերական պարկեր ստեղծելու ճի, որը պիսի ստեղծենք մեծ յենթակառուցվածք, որտեղ ընկերությունը պետք կլինի ղան ուղակի միացնեն իրանց սարքավորումները ու սկսեն աշխատել, այսինքն ոչ ներդրման շինարարության մեջ, ոչ ոչ մի բան։ Հիմա այս տարումով մեր երկու ամենահասուն ծրագիրները դա Աբովյանի հայ պրոսպեկտն է, որը որը Վարդան Սիմակեսն է վարում, մյուսը Գյումրիի Չոր նավահանգիստը, որը հիմա էլի բավական արագ տեմպերով գնում է առաջ։ Պես մենք նախատեսում ենք, որ էլի, այսինքն մենք մեր քառավարության ծրագրով նախատես ենք առնում ասն 3 նոր արժանաբերական պարկի հիմնում, հիմա երկուսի մասին արդեն ասեցի, երրորդը դեռ չենք ցկսել։ Շատ լավ։ Շնորհակալություն Համլից պարոն Մարգարացյան։ Շնորհակալություն։ Ձեր խոսքում կարևոր թվեր ներկայացրեցիք, պարոն Էրոպյան, մասնարարպես որ ապրանքաշրջանառությունը 2.8 միլիարդի մոտն ու եւ նշեցիք, որ 1.1 միլիարդ մենք ունեցել ենք 8 ամսվա ընթացքում արտահան եւ նշեցիք, որ դա կրկնակի ավելացել է։ Այսինքն ունեցել ենք մոտավորապես 550 միլիոնի դարձել է 1 միլիարդ 100 միլիոն։ Ա, փոքերով չասենք։ Հիմա ça շատ լուրջ թյո, բայց հետաքրիր բան ասեք, որ դրանով հանդերձ մենք դոնոր ենք դառել այլևս, այսինքն մենք ավելի քիչ կստանուենք, ավելի շատ տալիս ենք YTM-ին։ Այդ ընթանուր կասեմ հավաքված գումարներից։ Մենք բացատրենք ինչու՞ նախքան դիրը, ինչի՞ պետքა մենք ավելի շատ տանկան ստանանք։ Երկրորդը՝ Իմ գործընկերը այդ մասին խոսեց, բայց ես մի քիչ այլ ասպեկտով նայում եմ։ Մենք բազմահազար բողոքներ ունենք։ Մեր բարձ քաղաքացիներից, որոնք ածնում են Ռուսաստանից Վրաստան սահմանա, եւ բողոքներ ունենք ռուսական կողմից։ Վրաստանում իրենք չեն բողոքում։ Ինչու՞ նա խնդիրը։ Մենք մեր քաղաքացիներ բոլորը պարտավոր են իրավական բարձր դիտակցություն ունենալ կամ իրավական գործություն ունենալ, բայց այն խնդիրները այնպես են կազմակերպել, որ անտես լրացիչ գումարներ են վճարում։ Եվ կարող եմ ասել հիմնական որ քննարկում ենք անտեղի գումարներ։ Հիմա մենք իրավաբանական մի գրասենյակ չեն կարող վրաստանյան դեսպանատան անելիքն ի՞նչ է։ Որըտեղ մենք՝ Լարսում, այդ իրավաբանական գրասենյակ չեն ձևավորում, որ մեր քաղաքացիներն օգտեն։ Այդ քաղաքացին այդ դժգոհության բա գալի երկիր։ Մենք պիտի մենք մտածենք մեր քաղաքացի մասին։ Մենք 1.1 միլիարդի արտահանում ունենք, բայց մենք ի լավն չունենք։ Դրա համապատասխան մոտեցում ունենանք, այս քաղաքական կոնտեքստին շատ հարցեր կան բայց ես երկուսը շատ կարևորում եմ Ձեր արա կազմակերպելու համար որ մեր քաղաքացին այլոց Հայաստանը բարձր տրավմատրացիա ճշգրիտ համեցեք բանը արա ինչի գրեցի արա ինչ հարցերներ ինչի է դոնոր դարձել հա շատ լավ արա ինչն է Երբ Հայաստան դարձավ ԵԱՏՄ անդամ, ճամանակ, և... այդ ժամանակ հենց այդ ժամանակա որոշվել թե ինչ իշխանություն պետքա լինի ընդհանուր ԵԱՏՄ սահմաններից հավակված մաքսա մաքսա טורקիի վերաբերյալ։ Եվ բավական երկար ժամանակ Հայաստանը և... և... ավելի շատ ստացող երկիր էր, քան տվող։ Այսինքն՝ ինչև անցած տարվա օգոստոս-սեպտեմբեր ամիսը մենք ավելի շատ ստացել ենք կան տվել ենք եւ այդտեղ կա էսպիսի խնդիր հիմա երբ ինչեվ մինչեվ այս տարի ծորաբար ինչ էր տեղանելում հա ասենք հայաստան կամ ռուսական խոշոր ընկերությունները ռուսաստանային ներմուծում օբրանքներ, որոնք նախատեսված էին Ռուսաստանի եւ Հայաստանի նաեւ համար, նաեւ նաեւ երետմա այդերկդների համար, ես տասում եմ, որ դեպի Հայաստան եկող բերի մաքսա զերծումը կատարվում է ռուսական այուսակ, սահմանի վրա։ Եվ տասում եմ, որ այս ժամանակ մեր հասանելիք կոպիտացած մաքսա турքի մի մասը ռուսներն են ստանում, ռուսաստանին դաշտցին է ստանում եւ եջանակ, ասենք տրամաբանական տրամաբանական կլներ, որ մենք ավելի շատ ստանայինք։ Հա, տրամաբանական կլներ, որ մենք ավելի շատ ստանայինք, քան մեր մեր ցամանների հավաքածուը, որտեվ շատ դժվար է պատկերացնել, որ ինչու մեկը Հայաստան ապրանքը բերի եւ հետո կտանի Ռուսաստան։ Մինչեւ հիմա։ Հիմա մի քիչ փոխվել է իրավիճակը, եւ մենք տեսնում ենք, որ այո, Հայաստան գալիս է որոշակի ապրանքներ, որոնք հորդադրական ցիկլը աանցնելուց կամ չանցնելուց հետո գնում են դեպի Ռուսաստան։ Հա, եւ այդ ԱԹՄ-ով Էսպայնել, ոնց է կա որ կա ինչ-որ բացատրություն, ինչի պետքա մենք ավելի շատ տանկ քան ստանանք, բայց նաեւ այդ ամենը կար լուրջ գնահատականների կարիք ունի, որովհետեւ մեր opatkeratsvamp Մենք այո, եթե արդար հաշվենք, թե ամեն մի ապրանքը որտեղ է վերջում սպառվում, մենք այսօր ավելի շատ տալիս ենք, քան ստանում, բայց մենք այսօր ս համանա փակված ենք, ս համանա փակված ենք այն են պայմանագրով, որը որ, որ Հայաստանը ստորագրել է յատում մտնելու մտնելուց, մտնելուց, բայց իհարկե, ես արդեն նշեցի, որ մենք որ մենք աշխատանքներ ենք տանը որովհետեւ նոր խոսակցություն ծածվի, նոր քննարկման ցիկլ ծածվի եւ մենք կարողանանք այդ հարցը վերանայել եւ ավելի արդար մոտեցում ձևավորել։ Ինչ վերաբերվում է ձեր երկրորդ հարցին, ես ստիպված եմ այս հարցին մի քիչ ավելի դիվանագիտորեն պատասխանել։ Գիտեիք որ մանավանդ վերջի 4-5 տարվա ընթացքում մեր մեր, մեր կառավարությունը ամեն ինչանում է արելա, որովհետեւ Հայաստանում ձևավորվի հնարինս բառը նપાસտ բիզնես միջավայր եւ ոչ միայն բիզնես միջավայր, այսինքն միջավայր, որտեղ մարդիկ կարող են հանդիպել, աշխատել, չվճարել ավելորդ գումարներ եւ զարգան։ Այ եւ այդ միջավայրը իհարկե այս տարի իր արդյունքները որոշակիորեն տվել է, որովհետեւ բազմաթիվ հայ նագիցներ հետ են վերադարձել Հայաստան, ինչպես նաեւ մենք ունենք նոր բնագիցներ, ոչ ոչ հայազգի, հա որոնք նախընտրել են Հայաստանը հենց միջավայրի պատճառով։ Հա որտեղ այդ միջավայրը ամենիցով իրենց ձեռնտու է, այսպես ասենք, եւ բարեհաճ։ Էտա պատճառը եւ իհարկե մենք չենք կարող այդ երկրի միջավայրում մեծ փոփոխություններ իրականացնել եւ նաեւ գիտենք որ այո, թե մեր դեպի Հայաստան եկող ըը ընկերությունները եւ մարտիկ Հայաստանից դեպի Ռուսաստան արտանուն միջանկանացող ըմբերությունները մարտիկ անհարկի բյուրոկրատիայի միջով են անցնում։ Շնորհակալություն։ Արտեղանկ։ Շնորհակալությամբ, խնդրում եմ շատ արա, արդորժ նախարարության այդ համատեղ գազմակերպեն Վրաստան Հայաստանի դեսպանատան միջոցով։ Այո, բայց այդ ցավանը մեր ռուսաստանը եթե չար, ուրեմն այդ քաղաքացին պետք է համաձայն։ Պարոն Բագրատյան, այստեղ ներկա նաև Արգորս նախարարության գլխավոր քարտուղարը, Օնդոկ, նաև այս հartzը երևի։ Անպայման այդ հartzով խնդրում եմ ձեր մտահոգությունները եւ հնարավորինս արագ կազմակերպենք ինչ որ բան մեր քաղաքացիներին օգնելու համար, շնորհակալություն։ Արժուն եք, պարոն Թոմասյանը, ամեցեք։ Շնորհակալություն, պարոն Կերոփյան։ Ումեն դործը մերվանի սկսված հա փետրվար ես մի անգամ եմ այս հարցը բարձրացրել։ Նշանած այն ժամանակ ֆինանսների նախարարին ոգել հարցս։ Տեսեք, այսօր մենք ունենք բազմաթիվ Հայաստան տեղափոխված Տեկուզի ժամանակա որ Տեկուզ ռոդա քաղաքացիներ, հա, որոնց այդ աննախադեպ հոսքի պատճառով մենք ունեցանք վածով բնակարանների խնդիր։ Տեսեք, հիմա Ամենա ամենա խոցելի խումբը դա ուսանողներն են, մարզերի տեղափոխված ուսանողները եւ այն զինծառայողները, որոնք որ հելի մարզերի բնակիշներ են եւ ոռծում են ապրում ունենք շաբաթակի 2-3, ընդուբ 4 անգամ գնաճ։ Եվ այդ ամենի հետ մեկտեղ նաեւ մենք ունենք մոտավորապես հաշվարկներով մոտ 60000 փակ դրներ, փակ բնակարաններ, որոնք որ ուղակի գնացել են մարդիկ, իհարկե չեն ուզեցել վաճառել բնակարանները եւ այլն։ Հարցերս բաժանենք երկու ոչել վարձով են տալիս։ Հիմա երկու մասի բաժանում հարցուսել է այդ փակ դռների մասով արդյոք մենք առելիք ունենք, դուք ասելի շուտ եւ ինչ ինչ քայլեր են ձեռնարկվում, որ մեր ուսանողները կամ մեր մնացած վարձով ապրող բնակիչները չկանգնեն այսպեսի խնդրի առաջ, որովհետեւ այդ ռելոկանտ եկած մարդիկ իրենք ունեն գումար, իրենք կարում են 2-3 անգամ ավել վճարել, բայց 8 գները, ինչ որ այսօր կան, դրանք անհասանելի են, մեր թե ուսանողների թե վարձով ապրող մնացած մարդկանց համար այդ մարդիկ վարձով չդուրս կգան մի օր։ Կարո՞ղ է գդպի ռիսկ ու ինչ քայլեր են արվում։ Շնորհակալություն։ Շնականք են շատ կարևոր։ Մենք շատ ժամանակ ենք ծախսում այս հարցի վերաբերյալ, այսօր այսօր առավոտյան էլ այս հարցով հանդիպում ունես էլ։ Ընդհանուր առմամբ, տեսեք, ես մի քիչ արդեն քննիդ ընդհանրացնեմ, այսօր մեր գնահատmap հայս Երևանում կան տասնյակ հազարավոր <th> աշհատատեղեր որոնք որոնց լրացնելու հետ կապված ընկերությունները ունեն մեծ դժվարություններ որոնք օբյեկտիվ են եւ սուբյեկտիվ հիմա օրնա գերեք պետք է կարող եմ նաեւ ցած այդ ասել երեք հանդիպել եմ գրանդ հոլդինգի տոնոյնի արամ գազարյան, հետո ով ասես որ մենք այս բանն են մի քանի 100 թափուր աշխատատեղ, ըստ ոչ ավելի քան 1000։ Հա եւ շատ մեծ դժվարությամբ են կարողանում դրացնել դրացնել այդ թափուր աշխատատեղերը։ Խնդիրը խնդիրներից մեկը կարևոր կոմպոնենտներից մեկը դա իհարկե Երևանում մաչելի բնակարանների բացակայությունն է եը՝ ըուղությամբ մենք փետրվարից սկսած մի քանի ըուղությամբ աշխատանքներ ենք արել։ Առաջինը ամենաառաջինը մենք հավաքեցինք կառուցապատողներին, որովհետեւ մեր պատկերացմամբ նոր նոր կառուցված բնակարաններ աշենքերում եւս կա այն բազմաթիվ չբնակեցված բնակարաններ եւ խնդրեցինք կառուցապատողներին որ իրանք, իրենք իրենց կառուցած շենքերում իդենտիֆիկացնեն չբնակեցված բնակարանները եւ խոսեն տերերի հետ ինչ հնարինս արագ մցնեն շուկա։ այդպես մի քանի հազար բնակարանի հարցը դեռ լուծել ենք։ մի քանի հազար։ Հետո հավաքեցինք անշարժ գույքի գործակալներին, այսինքն ժողովուրդ, կա այսպիսի խնդիր։ Գնացեք գտեք բոլոր փակ դռները, գտեք դրանց տերերին եւ բան։ Եվ այդտեղ ունենք հաջողությունը, որը մենք այսօր տեսնում եք թվերի վրա, այս որը ժամանակ առաջ մենք skim Facebook-ը նաեջով հրապարակում է արել, որով նշել է, թե որ քաղաքում ինչքան են քչացել փակդորները, եւ Երևանում մոտ 8000 փակդուր բացվել է, այսպես ասենք, հա, եւ Երևանում եւ Երևանում մոտ 22000 չբնակեցված բնակարան կա դամը էլեկտրականության ծախսերով ենք չափ հանում էլի կամ գնահատում որտեժը մարտի ապրիլի ինչովի մենականը բայց էլեկտրականության ծախս չլինի այտ տանը մոտ 22000-ի մասնա խոսքը եւ այդ եղելի ոնց որ կոչ են կանում եւ հիմա էլ եմ կոչանում աշխատգույքի գործակալներ նույն սարակ էդ ընկերությունների էդ էդ բնականների տերերին գտնել եւ փորձել համոզել վարձով տալու մեջ։ Բացի դրանից ես արդեն նշեցի, որ այսօր հիմա ես Grand Grand Holding-ի մասին խոսեցի, բայց կան նաեւ շատ այլ ընկերություններ, ասենք եթե դուք խոսեք օրինակ հենց նույն Երեմյան Project-ի ունի մոտ 200 հափուր աշխատատեղ գենասվալը ռեստորանների ցանցը ունի 50-ից ավել։ Ընդհանրապես, այնպեսի թվերի մասին է խոսքը, որ ըստեղ մենք ունենք լուրջ խնդիր ցածր որակ, ասենք ցածր որակավորում ունեցող աշխատանքի աշխատատեղերի զբաղվածության վերաբերյալ, որը այսօր փաստացի կա։ Բայց տեսեք, ինչ ուրիշ խնդիր կա։ Այսօր մենք էլի երբ որ մենք խոսում ենք արդեն ամեն ընկերության մակարդակով, ասում ենք իսկ քեզ ինչին ա, պետք է պետք մարդը, էնի նախ սկսի զարմանում են, զարման ասում են դուք չեք ուզում ու մենք շատ աշխատած տեղ ստեղծենք։ Ես իհարկե կարող եմ մի քիչ այնպես ոչ պոպուլյար wann ասեմ, բայց իմ պատասխանը ոչ, մենք չենք ուզում, որ դուք նոր աշխատած տեղ ստացեք, մենք ուզում ենք, որ դուք բարձր արտադրողական արտադրություն ունենաք, որը թույլ կտա, որ դուք լինեք մրցունակ։ Եսքան մեր նպատակը այն չէ որ դու գաք մեզ ասեք մենք 1000 աշխատա տեղ ստացեցինք, մենք մեր նպատակը այն է որ դու գաք մեզ ասեք մենք ստեղծեցինք լավ գործարան։ Թող այդ գործարանում 300 աշխատի, մեզ էլ շատ քիչ է, է դա քրքնել, որովհետև հիմա գիտեք շատ գործարաններ կան, որտեղ որոնք ամեն ինչ համալի ավտոմատացված է։ Ես ասենք Ավստրիայում գործարաններ եմ տեսել, որտեղ 300 չկա։ Հիմա, չէ, դե ուզեմ ասեմ մեր ոնց է գլխավոր խնդիրը, ստեղծել բարձրակարգ ավ� բիզնեսներ, գործարաններ ոչ թե ոչ թե այսպես աշխատատեղեր աշխատատեղերի վ라 կենտրոնան։ Հիմա եւ այնու ամենայնիվ անկախ այդ ամենից, այսինքն մեր աշխատանքը ընկերությունների հետ իրենց արտադրողականությունը բարձրացնելու նա uğված ոչ թե աշխատեր ստերցնել։ Աշխատեղերը էլի կստեղծեն, բայց դա կլինի հետևանք, որովհետեւ իրենք կլեն մրցունակ, կստեղծեն լավ ապրանքներ, լավ գներով եւ հետեւաբար ստիպված կնեն մարդ վարձել, որովհետեւ ավելի շատ արտադրանք թողարկեն։ Հիմա այսօր մենք աշխատանքներ ենք տանում, որովհետեւ համոզենք ներդրողներին ստեղծել հարակացաններ։ Որովհետեւ այսօր մենք տեսնում ենք, որ Երևանում կամ մի քանի տասնյակ հազար թափուր աշխատու կարիք Երևանում որոնք այսօր չեն կարողանում Երևան գալ եւ աշխատել, զուտ բարձր բնակարանների գների պատճառով։ Այդտեղ քննիք տեսնում ենք հարակածանային միջավայրը ստեղծելու եւ զարգացնելու մեջ, որտեղ որ դինեն տեղեր, որտեղ մարդիկ կարողան սենյակ վարձել, բարձրի չի բնակա։ Սենյակ վարձել մաթիլիկները եւ բան է եւ այսօր առավոտ էլի հանդիպում ենս էլ մի խոշոր ներդրող է դում եք քննարկենք հենց այս հարցը պետք է փորձենք այնպես անենք որ կարճ ժամանակում հենց նույն թե կուս այդ լкված արտադրական տարածքները կոնվերտացվեն հանրակացանների եւ ցույց տանք որտե՞սի այն աշխատուժը որը պետք է հայաստանում աշխատի գա ու աշխատի Երևանում աշխատի գա ու աշխատի համեցեք արձագանքեմ շնորհակալություն բարոն Քերոփյան մի հին ասած հսկեցի ճիշտ ասած ռուսերենն է բայց թարգմանում հայերեն ասում են երբ որ մուհամեդի չի գնում սարի մոտ սարնա գալիս մուհամեդի մոտ իսկ եթե պետք է պետք է մարզերից մարտիկ գան աշխատեն այդ տեխնիկալը գործանու արդա դրա մասում ավելի հեշտ չի լինի մի ինչ որ մասնաճյուղ ստեղծել հենց այն համայնքում թե կուս գյուղական համայնքում որոշ արտոնությունների դիմաս հա որը որ կառավարությունը կարող է տալ իրենց եւ այդ մարտիկ հենց իրենց իրենց տանը ապրեն ոնց էլ տեղում աշխատեն <coughs> Եթեենք անում, իհարկե մեր մեր գյուղի զարգացման պլանի մեջ իհարկե մտնում է ստեղծել շատ քանակի աշխատատեր գյուղական համայնքներում ոչ գյուղատնտեսական աշխատատեր գյուղական համայնքներում, որովհետեւ գյուղատեսցիան մեջ մարդկանց քանակը գյուղատեսիամ զբաղող մարդկանց քանակը քանակը աճն հայտնուենք չանալու է հողերի խոշորացման եւ գյուատեսյան խոշորացման զուգընթաց գյուատեսյան մեջ ներգրավված մարդկանց եւ տնտեսությունների խանեկը ակնհայտորեն քչանալու դեպքում մեր խնդիրը այն է որ պիտի գյուղերում ստեղծենք բայց պետք է նաեւ հասկանալ որ թե Երևանում այս բայն մոտավորապես 400 բազմաբնակայան շենք է կառուցվում եւ այդ շենքերին բանվորներ են պետք չիլնի այդ այդ աշխատը տեղը տեղափոխել Գյուղ։ Իհարկե մենք պլաններ ունենք գյուղերում եւ մարզերում բնականաշնությունը խթանելու, բայց բայց այս պահին ոնց որ աշխատը տեղը Երևանում։ Շատ լավ, շնորհակալություն ունեմ, եթե կարելի է, հա։ Հա։ Նախ արաչին արաբական միացիալ emirություններում հենց արտադրական հզորությունների մոտ միջոց անգամ այդ տարածքուն թույլ են տալիս հնդակացային պայմանը մնացել է ստերծեն, որ մարդիկ աշխատեն հանգստանային հենց նույն տարածքում եւ այդ տիպի գործարանները ես շատ եմ ըը 90-ականներից սկսած հետո մի քիչ նորմատիվները փոխեցին որտեղ պայմանները լավ ճեր 90-ականներին 91 բայց ինձ ցանկ մի այլ խնդիր կա որ ուզում եմ դեզ այդ քննարկեմ շատ պաշտոնյաներ են գալիս շատ, գալ, շատ են խոսում բոլոր պաշտոնյաները դուներ են ասում ջամկետներ են ասում կազմակերպությունների անուն են տալիս։ Ձեր հետ խոսալով ոնց որ գիտեք ինչ կա, ինչ ասենք, ասում եք, այդ տարեցինք, այդ անունը, մենք այդ գնում ենք, մենք այդ ասել ենք, այդ պայմանավորվել ենք։ Իಂքնց համար օրինակ հաճելի չի sense այս այս կարգի եկոնոմիկայի նախարի հետ զրույց ունենալ։ ես անկեղծ եմ Ձեզ ասում։ ես ոչ մի թիվ, ոչ մի կազմակերպություն, ոչ մի ծավալի մասին իբան չի լսեցի։ այդքան հարց տվեցիք։ Շնորհակալություն։ Ես արձագանքում եմ։ Այո, իերկի։ Պաշիք է, ես շատ շնորհակալություն քննադատության համար, բայց անկերս ասած իմ ամբողջ ձեկույսը կառուսած է հենց թվերի վրա։ ասենք այն, այն, որ այսօր Հայաստան ունի 14.1% տնտեսական ակտիվության ցանիշ, այն որ մեր արտաքին առևտրաշերժան արությունը 7 63%-ով աճել է ընթանուր արմավ եւ ԵԱՏՄ-ի հետ 70-ից ավել %-ով աճել։ Դրանք թվեր չեն դանք դանք եթե եթե դուք ուզում ես կարող եմ անվերջ թվեր ասել ձեզ եւ այսօր այսօր դե դե բայց քանզի ինչքան է ეკոնոմիկային նախար庁 դերը այդ 14.1%-ի մեջ ասենք շատ մեծ շատ մեծ ես այո եւ ասենք հիմա ես ձեզ կարող եմ նկարներ ցույց տալ թե որ որտեղ ինչ էր ասարկվում եւ այլն եւ այլն որ հենց հենց մեր նախաձեռնություններն են հիմա եթե մենք այստեղ պետքը հավակնենք որ ես դες հաթատ ասեմ թե որ ընկերությունն ի՞նչ է տեղի ունեցել չէ դա իմ կարծիքով մեկը մտա պատկերացնեմ թե այնտեղ ցույց են տալով օրոք են գիտեն տնտեսական ճուղեր գիտենք գիտենք ամսի քանիսից է լարձում խնդիրները առաջացել իշքան մարդա միլիոններ կորցրել մենք ամեն ինչի ստեղյակ ենք դա էլ պետքա խոսեն։ Ես կարծում եմ պետական Պաշտոնյան պետք է գնա լարսում կանգներ ամեն ինչ աներ, որ մարդիկ այդ գումանները չկորցնեին։ Իսկ բացի այդ Մարտիրանստաները տանուն դնում են վարկեն վեկալում չեն կարողանում Պաշտոնյայի հետ կապ հաստատել։ Հիմա էլ դուք ինձ ասում եք 14.1%։ 14.1%ը հայտի դեպքերի արդյունքում է ելել։ Մի վերցեք ձեր վրա։ Ու դա բիզնեսն այն կտանջվում, աշխատում, չարճարվում ու դուք ասում եք, էս ինչ բան է եղավ։ Ես ձեզ հարցեր եմ տալիս ուրիշի պատասխան, ու այլ պատասխան եմ ստանում։ Սա է շնորհակալություն, ես բավարարված եմ։